Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ապրիլի 2-ին այցելել է անվտանգության խորհրդի գրասենյակ կառույցի 2023 թվականի գործունեության հաշվետվությունը քննարկելու նպատակով։ Վարչապետին զեկուցվել է անվտանգության խորհրդի գրասենյակի կողմից 2023-ին կատարված աշխատանքների վերաբերյալ։ Քննարկվել են ընթացիկ և առաջիկա միջոցառումները։ Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի և Ղազախստանի Հանրապետության փոխվարչապետ Սերիկ Ժումանգարինի համանախագահությամբ տեսակապի ձևաչափով կայացել է տնտեսական համագործակցության հարցերով հայ-ղազախական միջկառավարական հանձնաժողովի 10-րդ նիստը։ Նիստի շրջանակներում երկու երկրների փոխվարչապետները հանդես են եկել ելույթներով։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը ընդգծել է միջկառավարական հանձնաժողովի առանցքային դերը երկկողմ օրակարգի հարցերի լայն շրջանակի առաջմղման, ինչպես նաև նոր հեռանկարային ուղղությունների բացահայտման գործում։ Մեր նպատակն է հայ-ղազախական գործակցությունը էլ ավելի դինամիկ, արդյունավետ և փոխշահավետ դարձնել իշա մեր երկրների և մեր քաղաքացիների։ Մենք մտադիր ենք զարգացնել առևտրատնտեսական համագործակցությունը, խթանել ներդրումները, ապահովել դրանց պաշտպանությունը, զարգացնել ենթակառուցվածքային կապերն ու առևտուրը, նիստի ընթացքում նշել է Մհեր Գրիգորյանը։ Հայ-ղազախական հարաբերությունների զարգացման տեսանկյունից երկուստե կարևորվել է նաև Ղազախստանի Հանրապետության նախագահ Կասիմ Ժոմար Տոկաևի առաջիկայում Հայաստան նախատեսված պաշտոնական այցը։ Վայոց Ձորի մարզի Խաչիկ գյուղի վարչական ղեկավարի խնդրանքով Հայաստանում գործող Եվրոպական միության դիտորդական առաքելությունը հետևել է տեղի գյուղատնտեսական աշխատանքներին։ Գյուղատնտեսների անվտանգության զգացողությունը ամրապնդելու նպատակով։ Այս մասին նշվում է Հայաստանում Եվրոպական միության դիտորդական առաքելության X-ի գրառման մեջ։ Մենք շարունակում ենք ամենօրյա բարեկությունը իրականացնել Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանի հայկական կողմում, նշվում է գրառման մեջ, հավելելով, որ երկրի սահմանային շրջաններում հանդարտ իրավիճակ է տիրում։ Ադրբեջանը հաճախ Հայաստանի Հանրապետությանն է մեղադրում էսկալացիայի համար։ Հայաստանը հավանաբար միակ երկիրն է, որը ցանկանում է խուսափել հակամարտությունից հարավային Կովկասում։ Այս մասին հայտարարել է Ֆրանսիայի արտաքին գործերի նախարար Ստեֆան Սեժուրնեն։ Մենք խոսեցինք Հայաստանի տարածքային ամբողջականության մասին, որը այժմ գտնվում է Ադրբեջանի կողմի սպառնալիքի տակ, և թույլ տվեք ասել ձեզ, թե որքանով ենք մտահոգված այս կապակցությամբ, հաշվի առնելով, որ Բաքվի հրետորաբանությունը ավելի ու ավելի չափից դուրս է դառնում։ Մենք ավելի ու ավելի շատ կեղծ լուրեր ենք տեսնում, և նրանք հաճախ Հայաստանին են մեղադրում էսկալացիայի համար, թեև Հայաստանը հավանաբար միակ երկիրն է, որը ցանկանում է և փորձում է խուսափել հակամարտությունից աշխարհի այդ հատվածում։ Եթե ավելի ուշադիր նայենք, ապա կգտնենք շատ ընդհանուր տարեր և կնկատենք նմանություններ այն ամենի հետ, ինչ տեղի է ունենում Ռուսաստանի և Ուկրաինայի հետ, և ես կարծում եմ, որ մենք պետք է ուշադրություն դարձնենք դրան Բաքվում COP29-ից 6 ամիս առաջ, ասել է նա։ Ռուսաստանի Դաշնության հետ հարաբերություններում Հայաստանը ոչ մի սխալ բան չի արել։ Այս մասին հայտարարել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամների հետ հանդիպման ժամանակ, անդրադառնալով Հայաստան-Ռուսաստանի Դաշնություն հարաբերություններին։ Վարչապետի խոսքով ռուս գործընկերները չեն կարող ցույց տալ միտեղ և ասել, որ Հայաստանը ունեցել է պարտավորություն և այն չի կատարել։ Այնինչ մենք կարող ենք ցույց տալ և ցույց ենք տալիս, բարձրացնում ենք լեգիտիմ հարցեր և ակնկալում լեգիտիմ հարցերի բովանդակային պատասխաններ։ Քանի դեռ այդ պատասխանը չի հնչել, ուրիշ ինչ էլ ասվի, հարցը չի լուծվելու, եզրափակել է Հայաստանի վարչապետը։ Հայաստանի ներկայիս իշխանությունները իզուր են համեմատում դարավոր պատմություն ունեցող հայկական 5 քաղաքակրթությունը Եվրամիության հետ, որի գործերը այսօր անկեղծորեն վատ են։ Այս մասին Զվեզդա հեռուստալիքի եթերում հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Հայաստանը 5 մշակույթ ունեցող երկիր է, պետական կառուցվածք է, և սրանք պետականության այն հիմքերն են, որոնք հազարամյակներով են գալիս։ Նրանք հազարամյակների պատմություն ունեն, իսկ այսօր պաշտոնական Երևանը ընդունել է մի կեցված, որի մասին արդեն արևմուտքում ոչ ոք լուրջ չի խոսում, ասել է նա։ Ավելի վաղ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հայտարարել էր, որ դեպի Եվրոպական միության ճանապարհը երկրի համար ամենացանկալի և ճիշտ տարբերակն է, որին մենք պետք է գնանք։
Մենք իսկապես երկարամյա հարաբերություններ ունենք Հայաստանի հետ, բայց ես կարող եմ ձեզ վստահեցնել, որ այդ հարաբերությունները ոչ մի կերպ ուղղված չեն Ադրբեջանի մեր ընկերների դեմ։ Այս մասին ԱՊԻ-ին տված հարցազրույցում ասել է Ադրբեջանում Հունաստանի դեսպան Խրիստոս Կապոդիստրիասը։ Դեսպանը հիշեցրել է Հունաստանի փոխարտգործնախարար Ալեքսանդրա Պապադոպուլոսի վերջին այցը Բաքու և նշել, որ այցի ընթացքում արդյունավետ քննարկումներ է ունեցել իր ադրբեջանցի գործընկեր Ֆարիզ Ռզաևի հետ։ Ուստի չնայած բարեկամական կամ այլ կապ մենք մեծ ուշադրություն ենք դարձնում Ադրբեջանի հետ հարաբերություններին։ Կոտայքի մարզում տեղի է ունեցել հանդիպում Հայաստանի Հանրապետության կառավարության ներկայացուցիչների, ազգային ժողովի պատգամավորների, Կոտայքի մարզպետի աշխատակազմի եւ Լեռնային Ղարաբաղի զբռնի տեղահանված ու այսպայն Կոտայքի մարզում բնակվող մեր հայրենակիցների հետ։ Քննարկելու բնակապահովման ծրագրի, ինչպես նաեւ Լեռնային Ղարաբաղից տեղահանված անձանց տրամադրվող սոցիալական աջակցության ծրագրերն ու հանդիպող խնդիրները, լսելու մեր հայրենակիցներին հուզող հարցերի ու առաջարկների մասին։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարի տեղակալ Դավիթ Խաչատրյանը տեղեկացրել է, որ Հայաստանի կառավարության որոշմամբ կացարանի և կոմունալ վճարների աջակցության 40+10 ծրագիրը շարունակվելու է մինչև տարեվերջ։ Նոր որոշմամբ ծրագրի շահառու են հանդիսանում նաև 2020 թվականի պատերազմի արդյունքում տեղահանված անձինք։ Ներկայացվել է նաև բնակարանի ապահովման ծրագիրը, որը քննարկման փուլում է։ Նախատեսվում է ծրագիրը իրականացնել 5 տարիների ընթացքում, իսկ այդ ընթացքում այն ընտանիքները, ովքեր դեռևս ձեռբերած չեն լինի տուն, կշարունակեն պետության կողմից ստանալ սոցիալական աջակցություն։ Ծրագրով նախատեսվում է բնակարան գնելու կամ կառուցապատելու համար մեկ անձի հաշվարկով հատկացնել 3-ից 5 միլիոն դրամ, կախված բնակավայրից։ Առաջին հերթին ծրագրի շահառու են դառնալու 3 կամ ավել անչափահաս ունեցող ընտանիքները, զոհված զինծառայողների ընտանիքները, որոնք նույնպես ունեն անչափահասներ, ինչպես նաև հաշմանդամության առաջին և երկրորդ կարգ ունեցող ընտանիքները։ Այնուհետև ծրագրից կօգտվեն 2 անչափահասը երեխա ունեցող ընտանիքները, ապա այլ խմբի ներկայացուցիչները։ Բնակարանային ապահովման ծրագրի շահառու դառնալու գլխավոր պայմանը Հայաստանի Հանրապետության քաղաքացի դառնալն է, իսկ տվյալ բնակարանի կամ տան սեփականության իրավունքը իրենց կասնի միայն 10-րդ տարվա ավարտին, այդ ամբողջ ժամանակահատվածում տվյալ տանը կամ բնակարանում բնակվելու դեպքում։ Ներկայացվել են նաև Լեռնային Ղարաբաղի զբռնի տեղահանված անձանց աշխատանքի առողջապահական կրթական փաստաթղթերի կարգավորման հետ կապված ծրագրերի վերաբերյալ որոշակի մանրամասներ։ Ներկաները բարձրաձայնել են իրենց հետաքրքրող բոլոր հարցերը, որոնց մի մասին տեղում տրվել է մանրամասն պարզաբանումներ և պատասխաններ։ Մյուսները գույքագրվել են կառավարության ներկայացուցիչների, ազգային ժողովի պատգամավորների և Կոտայքի մարզպետի աշխատակազմի կողմից, առաջիկայում քննարկելու և լուծելու նպատակով։ Աբովյան համայնքում ասֆալտապատման և ճանապարհաշինական աշխատանքների մեկնարկը տրված է։ Համայնքի ղեկավար Էդուարդ Բաբայանը հետևել է քաղաքի երկրորդական փողոցներում և բակային տարածներում ըստ առաջնահերթության իրականացվող փոսալսման նորոգման աշխատանքներին։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանը ընդունել է Ասիական զարգացման բանկի հայաստանյան ներկայացուցչության ղեկավար Դոն Լամբերտին և կազմակերպության ներկայացուցիչներին, հայտնում են Հայաստանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունից։ Հանդիպման ընթացքում քննարկվել են բնակարաշինության և սոցիալական ծառայությունների թվայնացման ուղղություններով համագործակցության հնարավորությունները։ Նախարար Մկրտչյանը ներկայացրել է սոցիալական բնակապահովության ոլորտում Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից սահմանված առաջնահերթություններն ու իրականացվող աշխատանքները, շեշտելով, որ նախատեսվող ծրագրերի թիրախում և Լեռնային Ղարաբաղից տեղահանված անձինք են և Հայաստանի խոցելի ընտանիքները։ Ներկայացնելով Լեռնային Ղարաբաղից հայրենակիցների բնակապահովման ուղղության բանելիքները, նախարարը նշել է, որ դրանք ներկայումս քարտեզագրման փուլում են, ասում է հաղորդագրության մեջ։ Կողմերը անդրադարձել են նաև սոցիալական ծառայությունների թվայնացման գործընթացում արդեն իսկ կատարված աշխատանքին։ Հանդիպման ավարտին կողմերը պայմանավորվածություն են ձեռք բերել աշխատանքային կարգով շարունակել հանդիպումներ քննարկված թեմաների շուրջ։ Անհաս նորածինների բժշկական սպասարկումը և տեղապահովումը իրականացնելու համար առողջապահության նախարարությունը առաջին անգամ ձեռք է բերել և պացիենտներին անվճար տրամադրում է էքստրեմալ ցածր քաշով անհաս նորածինների պերենտերալ սնուցման համար անհրաժեշտ դեղը։ Այս մասին հայտնում են Հայաստանի առողջապահության նախարարությունից։ Նշենք, որ մինչև օրս այն չի տրամադրվել և բուժումը իրականացվել է նորածինների ծնողների սեփական միջոցների հաշվին։
Հայաստանում տարեկան միջինում ծնվում է ցածր քաշով 3000 երեխա, որոնցից 153-ը էքստրեմալ ցածր քաշով։ Դեղի անվճար տրամադրման շնորհիվ Կապահովի նորածինների շրջանում ապրելիության աճ, հիվանդանոցային վարակների զարգացման ռիսկի և ինֆեկցիոն բարդությունների նվազում, հիվանդանոցներում մնալու տևողության կրճատում, թերապիայի արդյունավետության որակական բարձրացում։ Դեղով ապահովված են Հայաստանի բոլոր ծննդատների և մանկական հիվանդանոցների վերակենդանացման բաժանմունքները, ասված է գրառման մեջ։ Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի հետաքնության և օպերատիվ հետախուզության վարչությունը շարունակում է պայքարը կառուցապատման ոլորտում հարկեր չվճարելու նպատակով, հարկման օբյեկտները թաքցնելու, հարկային մարմնի հսկողության ենթակա այլ իրավախախտումներ կատարելու արատավոր երևույթների բացահայտման և կանխման ուղղությամբ։ Հետաքնության և օպերատիվ հետախուզության վարչության ոլորտային թիվ 8 բաժին օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Երևան քաղաքի ուլնեցու փողոցում բազմաբնակարան շենքի կառուցապատման գործունեություն իրականացնող սահմանափակ պատասխանատվությամբ ընկերություններից մեկը առանձնապես խոշոր չափերով հարկեր չվճարելու նպատակով թաքցնում է հարկման օբյեկտները։ Օտարվող բնակարանների գնման իրավունքների պայմանագրերում պակաս են նշվում բնակարանների իրական արժեքները, իսկ գումարի մնացած մասը խախտելով անկախի գործառույթների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 4-րդ հոդվածի պահանջները ստանում են կանխի եղանակով։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների ընթացքում հաստատվել են ստացված տեղեկությունները։ Պարզվել է, որ տվյալ ընկերության կողմից ուլնեցի փողոցում կառուցվող բազմաբնակարան շենքից բնակարանների գնման իրավունքների օտարման պայմանագրերում 1 քառակուսի մետրի արժեքը նշվել է 407,692-ից 768,492 դրամ։ Միջդեռ ստացված տեղեկությունների 1 քառակուսի մետրի իրական արժեքը կազմել է 911,961 ՀՀ դրամ։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների ընթացքում սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության անունից հանդես եկող ընկերության տնօրեն և մասնակից ԴԱ-ի հայրը ՍԱ-ն բնակարանի գնորդի հետ պայմանավորվածություն է ձեռք բերել 104.1 քառակուսի մետր մակերեսով բնակարանը 235,000 ԱՄՆ դոլարով վաճառելու վերաբերյալ։ Պահանջել է նաև գումարի մի մասը կանխիկ տրամադրել իրեն, այնուհետև բնակարանը օտարելու նպատակով խախտելով Հայաստանի Հանրապետության դրամով գործարքներ կատարելու անկախի գործառույթների մասին Հայաստանի Հանրապետության օրենսդրական պահանջները ընկերության բակում գտնվող գրասենյակային տարածքում ՍԱ-ն բնակարանի գնորդից կանխիկ եղանակով ստացել է 100,000 ԱՄՆ դոլար, որի կապակցությամբ կազմվել և գնորդին է տրամադրվել ձեռագիր հայտարարություն։ Գումարը ստանալու վերաբերյալ հայտարարությունը գնորդին տրամադրելուց անմիջապես հետո հետաքնության և օպերատիվ հետախուզության վարչության աշխատակիցների կողմից ՍԱ-ն և գործարքի կատարմանը ներգրաված ՀԱ-ն հանցանկատարած լինելու անմիջականորեն ծակած հիմնավոր կասկածի առկայության հիմքով ձերբակալվել և բերվել են հետաքնության և օպերատիվ հետախուզության վարչություն։ Արարևույթ հանցանքի վերաբերյալ ՊԵԿ հետաքնության և օպերատիվ հետախուզության վարչությունից հաղորդում է ուղարկվել քննչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների և մաքսանենգությունների քննության գլխավոր վարչություն, ներկայացնելով նաև ձերբակալված անձանց և կազմված փաստաթղթերը։ ՍԱ-ի նկատմամբ դատարանի որոշմամբ որպես խափանման միջոց է ընտրվել կալանքը 2 ամիս ժամկետով։ Ներքին գործերի նախարարության կողմից իրականացված օրենսդրական բարեփոխումների արդյունքում մեղմացվել է վարորդների կողմից կանգառի կամ կայանման կանոնները խախտելու համար սահմանված տուգանային միավորի կիրառումը, կես միավորի փոխարեն 0.25 տուգանային միավոր։ Միաժամանակ խստացվել է ապակիների լուսատափանցելիության չափի խախտման համար սահմանված վարչական պատասխանատվությունը, 1 տարվա ընթացքում կրկնելու կամ ամեն հաջորդ անգամ կատարելու դեպքում կառաջանա 29,000 դրամ տուգանք և կկիրառվի 2 տուգանային միավոր։ Փոփոխությունները կգործեն ապրիլի 5-ին և դրանից հետո կատարված իրավախախտումների նկատմամբ։ Երթևեկության բոլոր մասնակիցների անվտանգության ապահովումը ներքին գործերի նախարարության ոստիկանության առաջնահերթություններից է։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների անփոփագրերի ապրիլի 2-ից 3-ը ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 118 դեպք, որից 7-ը նախկինում կատարված, հայտնաբերվել են 5 հետախուզվող, կամավոր ներկայացել է 1 հետախուզվող, գրանցվել է զենք զինամթերքի կամավոր հանձնման 3 դեպք, նախկինում կատարված հանցագործության դեպքերից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 4, մարմնական վնասված պատճառելու բնակարանային գողության և խարդախության 1-ական դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 15 պատահար, 1 մարդ զոհվել է, 16-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Փրկարար ծառայությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան փակ ավտոճանապարհներ։ Փակ են Արագածոտնի մարզում Ամբերտ Բարձր լեռնային օթերևութաբանական կայանից դեպի Ամբերտ ամրոց և Քարելի շտանող ավտոճանապարհները։ Ստեփան Ծմինդյան Լարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Վարորդներին խորհուրդ է տրվում երթևեկել բացառապես ձմեռային անվադողերով։
Հանրապետության մարզերում ապրիլի 4-ի գիշերը սպասվում է առանձնատեղումների եղանակ։ Ապրիլի 4-ի ցերեկը 5-ից 8-ին առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև։ Ապրիլի 6-ից 7-ին առանձին վայրերում հնարավոր է նաև ամպրոպ։ Քամին հարավարևմտյան 2-ից 5 մետր վարկյան արագությամբ։ Ապրիլի 4-ին և 6-ին առանձին վայրերում սպասվում է քամուշ գնացում 16-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Ապրիլի 5-ին 20-ից 25 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը ապրիլի 6-ից 8-ին կնվազի 5-ից 7 աստիճանով.